Ուրիշյան դեպքերից հետո կատարված միջամտությունները այդքան էլ շատ տեսանելի չէին կամ ազդեցությունը բավարար չէր։ Ուրեմն 93 տուն ավերանորոգվել տարբեր մակարդակներում 3 դպրոց, ընդվորում 465 միլիոն դրամի ներդրում արվել միայն Ուրիշյան դեպքերից հետևանքները վերացնելու համար։ Այսինքն ակնհայտ է, որ ամբողջ մարզի տարածքում ընդվորում 90-ական թվականների սկսած պատերազմի կոնտեքստում միգուցե շոշափելի չէ, բայց եթե խոսքը վերաբերում է հուլիսի դեպքերին ու նրա հաջորդող ժամանակահատվածին, սա մի փոքր ավելին է, քան միգուցե և պետք էր։ Այսինքն խնդրում եմ սա ֆիքսենք ու անցնեմ պլանավորմանը։ Ուրեմն 17 թվի ձևավորված ռազմավարական պլանը, դա ամբողջ երկրով մեկ գործող պլան է։ 21 թվի, ինչպես ասեցի, միջնաժամկետ արդյունքների գնահատման ու վերանայման ժամկետն է։ Ես երբ որ նշանակվել եմ այս աշխատանքին, ամենաառաջին այդ փաստաթուղթն եմ նայել, որովհետև ցանկացած դեպքում պլան կա, նա որ բավարար չի կամ բովանդակությունը չի համապատասխանում իրականությունը, այնուամենայնիվ իրավական փաստաթուղթը դա է։ Իհարկե ինքը և բովանդակությամբ և կառուցվածքով շատ հեռու է ցանկալի լինելուց։ Այդ է նաև պատճառը, որ ես նախորդ խոսքում ասեցի, մենք ընդգրկել ենք հանրային կյանքի 29 ուղություններ, ոլորտներ, ստեղծել ենք միջգերատեսչական, նաև ներառական, ամբողջ ներառական կազմով աշխատանքային խմբեր, որում ներգրավված են մասնավորը, համայնքները, հասարակական կազմակերպությունները, ոլորտի ներկայացուցիչները, բոլորը, նաև ազգային մակարդակում, այսինքն լիազոր մարմինի տրամադրված ներկայացուցիչները, գիտական հանրույթը։ Հիմա մենք այդ փաստաթղթի վերջնական փուլին ենք հասնում, ու առաջկան կլինի նրա լայնածավալ հանրարացման պրոցեսը, ընդ որում նախորդ ուրբաթորը մենք դոնոր հանրության ներկայացինք հիմնական թեզիսներն ու մոտեցումները, որպեսզի կարողանանք միջազգային կազմակերպություններին ներգրավենք այդ ծրագրերի իրականացմանը։ Ընդ որում մի փոքր նկատառում ելանեմ, Դիլիջանյան միջոցառման մոտավորապես 25% արդեն նախատեսված ծրագրերի իրականացվել կամ արդեն ավարտական փուլում է, ինչ որ պարտավորվել էինք մենք 19 թվի Դիլիջանին, Իմքայլ Հանուն Դիլիջանի խորագրով միջոցառման ընթացքում։ Այս պլանավորումները շատ խորքային խնդիրներ ունեն։ Այս ով պիտի կազմի այդ պլանավորումը, արդյոք այն մարդիկ, ովքեր իրավասու են, բավարար կոմպետենտ են պլաններ կազմելու համար։ Մենք տեսնում ենք, որ կրթական համակարգ չի հասցնում այդ պրոցեսների հետևից, ընդ որում նախկին քաղցարայության համակարգը այսօրվանն էլ է բարեփոխվում իհարկե, բայց դեռևս այդ հարցերի վերջնական պատասխանը չի տվել։ Մեր աշխատակազմն էլ չի այդքան կոմպետենտ, որ կարողանա ամբողջական ու կապակցված մարզային ռազմավարություն գրի։ Նենց որ մեր խնդիրները համակարգային են ու դրանք շատ կարճ ժամանակում դժվար թե լուծում ստանան։ Եթե ուզում ենք իրավիճակային լուծում, միգուցե, բայց եթե խորքային արմատական լուծում ենք ուզում, որ սատանենք արդեն կայուն զարգացման հենք, սրա համար մենք մի փոքր պիտի սպասենք։ Սպասենք են առումով, արդյունքի առումով։ Երբ որ մենք հասարակությանը սենց կարճաժամկետ պրոգնոզներ ենք առաջարկում, ասում ենք միամսից ռազմավարական պլանը կլինի, իմիտացիա ենք անում։ Չի կարա պլանը ընդ որում համապարփակ բովանդակալից պլանը մի ամսում կազմի, սա համար ժամանակապ է, սա համար գիտական ռեսուրս ապետ, սա համար փորձառու մասնագետներ են պետք, սրա համար ներառական աշխատանքային մշակույթ ա պետք, սրա համար համակեցության բաց տեսքեր ու ձևեր են պետք, իսկ դրա համար մի փոքր ժամանակ ա պետք։ Այսօրվա իշխանությունները այդ ճանապարհով են գնում, այդ հավելյալ արագացնելը պրոցեսի կարող է որակի վրա անդրադառնալ։